Pampasnyan yeterli. Դուք մտահոգություններ ձեր ձեր ընտանիքի անվտանգության համար չունեք, սա վերջին հարցը։ Ոչ, չունեմ, որովհետև ես եւ իմ ընտանիքը մշտապես եղել են հանուն Հայաստանի Հանրապետության ազատության եւ օրինականության մղվող պայքարի մեջ, ես որևէ մտավախություն չունեմ։ Որովհետև դեռ 10 տարի առաջ եմ հայտարարել, որ իմ կյանքը դրված է հանուն Հայաստանի ազատության մղվող պայքարի զոհասեղանը։ Ես ոչ մի մտավախություն չունեմ։ Եթե որևէ մեկը մտածում է, այդպիսի որևէ գործոնով կարող է ինձ կանգնեցնել, նա ուղղակի ինձ չի ճանաչում եւ իմ ընտանիքին չի ճանաչում։